Հունիսի 6-ից Երևանի համայնքային հիմնարկի տեխնիկան ուղարկվել է Ալավերդի համայնք աջակցելու հեղեղումների հետևանքների վերացմանը։ Տեղում մեզ տրամադրվել էին որոշ գոտիներ, որտեղ որ իրականացվում էր մաքրման աշխատանքներ։ Գետի հունի մեջ ահագին տարբեր տեսակի իրեր, այսինքն կենցաղային և շինարարական ախպեր լցված և համապատասխան տեխնիկայի միջոցով իհարկե այնտեղ թիմային աշխատանքեր տեղ ունենում։ Աշխատանքների ընթացքում մեր աղբողակի գետի մեջից հանում և տեղափոխում էինք աղբավայր, ինչպես նաև կենտրոնական Թումանյան փողոցի վրա մաքրման աշխատանքներ իրականացվել, այսինքն մոտ մի մետրից ավելի տիղմը կուտակվել էր փողոցի վրա և անանցանել էր, նաև այդ հատվածը մաքրման աշխատանքներ արդեն մեկնարկել են։ Նաև Ալավերդու համայնքապետարանում ենք ունեցել հանդիպումներ, քննարկել ենք հենց քաղաքապետի հետ, քաղաքապետի տեղակալների հետ, մեր ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանի հետ շրջայց ենք իրականացրել, ամենատուժած վայրերը նույնպես այցելել ենք և պայմանավորվել ենք, որ նաև ձեզ այդ քննարկումների արդյունքում մի քանի գաղափարներ, որոնք քննարկել ենք, կներկայացնենք և հնարության դեպքում նաև հասկանանք, թե հետագայում ինչպես ենք շարունակելու մեր համագործակցությունը այդ քաղաքի հետ։ Շնորհակալ եմ։ Հունիսի 7-ից 9-ը մայրաքաղաքում կայացավ Երևանի գինու օրեր փառատոնը, որն այս տարի անցկացվեց Երևանի քաղաքապետանի աջակցությամբ։ Փառատոնը կարևոր դերակատարություն է ստանձնել զբոսաշրջության զարգացման և Հայաստանը գինեգործության ավանդույթներ ունեցող երկրի աշխարհում դիրքավորելու գործում և արդեն ճանաչում ունի աշխարհում։ Եվ համայնքի կողմից նմանատիպ նախաձեռնությունների խրախուսումը մեր առաջնահերթություններից համարելով և հանդիսանելով այս տարի ծրագրի իրականացման հատկացվել է նաև ֆինանսական աջակցություն։ Մշակույթի և տուրիզմի վարչության պետը քաղաքապետ Տիգրան Ավինյանի առաջարկով հանգամանալից ներկայացրեց Երևանում հունիսին անցկացված և անցկացվելիք մշակութային միջոցառումների ընթացակ ցանկը։ Այսօր Արամ Խաչատրյան համերգասրահում ժամը 19-ին կկայանա Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի հերթական համերգը։ Առանց չափազանցության պատմական իրադարձություն է հայ և համաշխարհային դասական կատարողական արվեստում։ Տասնամյակների կենսագրություն ունեցող կայացած և պրոֆեսիոնալ շատ նվագախմբերի համար նույնիսկ դժվարին համարվող վարդագույն ծրագրով հանդես կգա Երևանի քաղաքապետանի երաժշտական և արվեստի դպրոցների սովորողներից, երևանյան այլ երաժշտական հաստատություններից կազմավորված պատանեկան նվագախումբը մաեստրո Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ։ Պարոն քաղաքապետ, համերգի հատուկ հյուրը աշխարհաառչակ երաժիշտ, մեր ժամանակների մեծագույն ջութակահար Ավգուստին Հադելիխն է, որն արդեն ժամանել է և այսօր կհյուրընկալվի Երևանի քաղաքապետարանում։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը փաստեց, որ հունիսը լի է մշակութային միջոցառումներով, ապա ընդգծեց. Այստեղ էական քաղաքականության փոփոխություն կա։ Մասնավորապես Երևանի քաղաքապետարանը շեշտը դնում է բարձրարժեք արվեստի, բարձրարժեք երաժշտության վրա, որի այսպես ասած առաջարկը միգուցե բավարար չափով չի և նույն բալետային փառատոնները, նույն սիմֆոնիկ փառատոնը, որտեղ է ունենալու աշնանը, հենց այդ քաղաքականության մի կարևոր բաղկացուցիչ մաս են։ Զեկուցվեց, որ Երևանի քաղաքապետանի թեժգծի ազանգերի թիվը նվազել է, ինչը պայմանավորում են առաջին իսկ զանգից քաղաքացիներին պատասխանելու հանգամանքով։ Նախորդ տարեվերջին իմ կատարած վերջին զեկույցի տվյալներով մեկ ամսվա կտրվածքով բաժինը ստացել էր 25,788 զանգ, որով սպասարկվել էր 18,203 քաղաքացի։ Առաջին զանգից սպասարկվել էր զանգարող քաղաքացիների 60%-ը, հետադարձով 40%-ը, իսկ նախորդ մեկ ամսվա ընթացքում բաժինը ստացել է 14,443 զանգ, որով սպասարկվել է 14,147 քաղաքացի։ Առաջին զանգից սպասարկվել է զանգարող քաղաքացիների 92%-ը, հետադարձով միայն 8%-ը։ Տիգրան Ավինյանն անդրադառնալով Երևանի քաղաքապետի ամուսնագրված դիմումների և գրությունների կատարման ընթացքին, հորդորեց դրանց պատասխանները ավարտին հասցնել հնարավորինս սեղմ ժամկետներում։ Տիգրան Ովակիմյան, Հորիզոն։